եթերում էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես Տաթևիկ Ավետիսյանն եմ, բարի երեկո։ Արմեն Սարգսյանը հանդիպել է Նիկոլ Փաշինյանի հետ։ Նախագահը եւ վարչապետը քննարկել են երկրում ստեղծված իրավիճակը, ներքաղաքական մթնոլորտի բարելավմանը միտված քայլերը, անդրադարձել խորհրդարանի արտահերտ ընտրությունների անցկացմանը։ Կարևորվել է ընտրությունների ազատ եւ արդար կազմակերպման ուղղված անհրաժեշտ քայլերի իրականացումը, այդ թվում սահմանադրության ու օրենսդրական դաշտի կատարելագործման միջոցով։ Ազգային ժողովում հերթական նիստերի մեկնարկը նշանավորվել է թեժ քննարկումներով։ Օրակարգում եղել է նաև ռազմական դրությունը վերացնելու մասին ԲՀԿ-ի և Լուսավոր Հայաստանի նախագիծը։ Ազգային ժողովի նախագահը գործընկերներին առաջարկել է կողմ քվեարկել ընդդիմության առաջարկին։ Բուրն են քննարկվել նաև ներքաղաքական հարցերը։ Նաիրա Զոհրաբյանը ահազանգել է քրեակատարողական հիմնարկներում կալանավորներին ուղղորդելու մասին։ Լիլիթ Մակունցը բոյկոտել է իր իսկ նախաձեռնած ճեպազրույցը լրագրողների հարցերը որակելով վիրավորական։ Իվետա Տոնոյանն էլ հայտնել է, թե ով է գլխավորելու ԲՀԿ-ի ցուցակը։ Մինչև բուն օրակարգին անցնելը խորհրդարանականները քննարկում են գլխադասային հանձնաժողովներում մերժում ստացած նախագծերը։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը նկատում է, ընդունվում են միայն այն նախագծերը, որոնք ներկայացնում է իշխանական խմբակցությունը։ Հիշեցնում է, երբ ընդդիմությունն առաջարկել էր համաներում շնորել 27 տարին լրացած և ծառայությունից խուսափած քաղաքացիներին, իշխանությունը մերժել էր, սակայն հիմա նույն նախագիծը պատրաստվում է ներկայացնել իմ քայլը։ Պատերազմից առաջ անենք, պան Քոչյան, այդ հազարավոր տղաները մեր հետ կլինեին պատերազմի ժամանակ։ Երկու անգամ մերժեցիք, պատերազմն ավարտել է, հիմա դուք ուզում եք ընդունեք, ինչ ես ողջունում եմ, ապրեք շատ, բայց հիմա դուրս է գալի, լավ բան ենք առաջարկում, դուք մերժում եք, հիմա նախընտրական շրջանա, գալիս եք ասում եք, իշխանությունը սիրելի ժողովուրդ ձեր համար գժվում է, հիմա ես ամյա ընդիր բան ենք որոշել ձեր համար անենք, ժողովուրդ ջան, ամոթը, այ ես ձեր ցավը տանեմ։ Եկեք այս դրական նոտայի վրա ավարտենք, պարոն Մարուկյան, որովհետև ժամանակը սպառվել է։ Բան չէ, պարոն Միրզյան, հիմա նախագ դրական բան։ Լրիվ համաձայն եմ ձեզ, բայց ժամանակը սպառվել է։ Կարող համաձայն։ Այնուհետև քննարկվեց ռազմական դրությունը վերացնելու վերաբերյալ ընդդիմադիր խմբակցությունների նախագիծը։ Նաիրա Զորաբյանի համոզմամբ իշխանությունը չէր հանում ռազմական դրությունը, քանի որ ընդդիմությունը բարձրացնելու էր Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի հարցը։ Կհաջողեինք, չէինք հաջողի, ժողովուրդը կտեսներ, ժողովուրդը չէր տեսնի, ժողովուրդը իմաստուն է եւ այլն կերևար նախաձեռնությունների ժամանակ։ Այո, ռազմական դրությունը պահելու որևէ քաղաքական իրավական նպատակահարմարություն չկա, որովհետև զորահավաքների սահմանափակումը հանված է, քաղաքացիների ազատ տեղաշարժը հանված է, հանրահավաքները, այո, հանված է եւ այո, դրա արգելք չկա։ Ռազմական դրությունը այնուամենայնիվ այսպես հետադարձ հայացքով, երբ որ մենք նայում ենք անցած 4-5 ամիսների ընթացքում, այնուամենայնիվ երկրում համակարգային ճգնաժամը հաղթահարելու լավագույն միջոց չի հանդիսացել։ Կարող է ինչ-որ դերախաղացել, բնականապարզ է, բայց ինքը ճգնաժամը հաղթահարելու մի լավագույն գործիք չի հանդիսացել, ավելին միգուցե եւ խանգարել է, որպեսզի այդ ճգնաժամը հաղթահարվի, որտեղ ինքը շղթայում դի անենք, մենակ հանրահավաքների արգելքները անելով չի, այնտեղ կան նաեւ որոշակի շարունակական գործընթացներ քաղաքական առումով։ Այս դեպքում իշխանությունը պրակտիկայից տարբերվող դիրքորոշում հայտնեց Արարատ Միրզոյանի շուրթերով։ Ազգային ժողովի նախագահը, հաշվի առնելով քաղաքական ճգնաժամի հանգուցալուծման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունները, առաջարկեց ընդառաջել ընդդիմությանը։ Պատկերացնում եմ շահարկումները, եթե մենք հիմա վաղ առավոտյան դեմ քվեարկենք նախագծին, ներողություն խոսեմ, եւ կարծում եմ, որ իսկապես կլինեն շահարկումներ, եթե մենք հիմա վաղ առավոտյան նախագծին դեմ քվեարկենք, 5 օր հետո ինքներս այս գործընթացը նախաձեռնեն կամ կառավարությունը ինքը հանի, կրկին հասնելու առավոտյան հնչեցրած փաստարկը, իմ առաջարկը հետեւյալն է, վաղ առավոտյան, երբ որ մենք քվեարկելիս կլինենք, կողմ դիրքորոշում արտահայտենք։ Հաջորդի ԲՀԿ-ական Իվետա Տոնոյանը անդրադարձավ իշխանական падգամավորների ընդդիմադիրների հասցեին ուղված մեղադրանքներին։ Նախ պարգևավճարների մասին հակադարձեց Ալեն Սիմոնյանի այն պնդմանը, թե ազգային ժողովը խոշոր խնայողություններ է արել եւ վերադարձել պետական բյուջե։ Խորհրդանական ընդդիմությունը չի հասկանում, որ այդ 1 միլիարդ դրամը հետ է վերադարձվել, որտեվ համավարակի եւ պատերազմի պայմաններում պարզապես խորհրդարանը գործողումների եւ միջոցառումների վրա հատկացված բյուջեն չեր ծախսելու եւ բնական է, որ վերադարձրել է պետ բյուջե։ Ինչ էր անելու, շնորհակալ ենք, որ չեք յուրացրել այդ բյուջեն։ Եվ պարգևավճարները եւ պարգևավճարների թեմային անդրադառնալուց պետք է տարբեր տեսակի մանիպուլյացիաներ անել, հա։ Եթե դուք քննարկում եք նաև այս նույն ամբիոնից ամպագորգոր հայտարարություններ իրականությանը չհամապատասխանող, թե Բաղրամյան պողոտայում ցուցարարները գումար են ստանում կամ ինչ-որ մի բան,
Նույն տրամաբանությամբ, եթե հանկարծ որոշելու լինենք ձեր նույն տրամաբանական թեզը շարունակել, ապա նույն պնդումը կարելի է անել Իմքայլ խմբակցության կամ վարչապետի հանդիպումների մասնակիցների վերաբերյալ, վերջում կրկին անգամ հարցական նշան դնելով։ Երբ որ խոսվում է Պարքե օճառների մասին Բարգավաճ Հայաստան խմբակցության մասով, ապա հիշեցնեմ ձեզ, որ 1 տարի Բարգավաճ Հայաստան խմբակցության բոլոր падգամավորները, բոլոր իրենց պարքե օճառները անցած տարի գարնանը փոխանցում էինք պանդեմիայի ֆոնդին, դե պարզ է, որ պատերազմը սկսեց պատերազմի ֆոնդին։ Անդիմադիրներն իրենց ելույթներն օգտագործեցին անդրադառնալու նաև ներքաղաքական հարցերի։ Նաիրա Զորաբյանի խոսքով երկրում սկսվել է ընտրությունների նախապատրաստական փուլը, որի ընթացքում падգամավորն ահազանգեր է ստացել դատապարտյալների հարազատներից։ Տարբեր, ուրեմն, դատապարտյալների հիվանդանոցի փոխտնօրեն Սմբատ Բուլղադարյան, Նուբարաշենից Գևորգ Վարոսյան, Նուբարաշենի Արմավիր քրեակատարողականի ռեժիմի տարբեր աշխատակիցներ հանդիպում են դատապարտյալներին, կալանավորներին եւ ասում են՝ գիտեք, չէ՞ ում պետք է ընտրեք, նայեք, հա, չընտրեցիք, խնդիրներ կունենաք։ Ես հիմա խնդրում եմ, որ արդարադատության նախարարը քրեակատարողական վարչության ծառայության ղեկավարի հետ ճշտի եւ արգելեն իրենց յենթականներին ճնշում գործադրել դատապարտյալի եւ կալանավորի կարգավիճակում գտնվող մարդկանց վրա եւ ասելով՝ նայի, հա, գիտես, չէ՞ ինչ ես անելու եւ ինչ եք ասելու ձեր հարազատներին, այլապես կարցեր կընկնես, այլապես ռեժիմդ կխստացնի։ ԲՀԿ-ական падգամավորը խնդիր է արձանագրել նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնական կայքում, այնտեղից բացակայում է ընտրողների ցուցակը։ Չեմ ուզում խախտել կենտրոնական ընտրական հանձնաժողովի ամեղության կանխավարկածը, չնայած իմ երկար տարիների լրագրողական եւ падգամավորական գործունեությունը ինձ տալիս է իրավունք չհավատալու այդ կառույցի անաչառությանը, բայց ես կուզենայի հասկանալ, թե ինչի տեխնիկական վերազնումը, հա, հատկապես միայն այս բաժնին վերաբերեց ընտրողների ցուցակին, երբ որ կայքի բոլոր բաժինները առանց տեխնիկական վերազինման աշխատում են։ Հայաստանում երբեք ընտրությունների միջոցով իշխանապողություն տեղի չի ունեցել, արձանագրում է Միքայել Մելքումյանը։ 98 թվականին, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը հեռացել է իշխանությունից, դա եղել է իշխանության միայն թևի պահանջով եւ տեղի ունեցել այդ իշխանապողությունը։ Հետագայում երկրորդ եւ երրորդ նախագահները պաշտոնավարել են իրենց ժամկետները երկուական եւ 18 թվականի ապրիլ-մայիս ամիսներին տեղի ունեցել իշխանապողություն, կամ ոնց ուզում եք անունը դրեք, ոչ թե թուղթ գցելով արկղի մեջ, այլ հանրային ճնշման արդյունքում։ Եվ նույն թվականի 18 թվականի դեկտեմբերի 9-ին ուղղակի եղած գործադիր իշխանության մեջ գտնվելը փաստացի արձանագրվել է ընտրությունների միջոցով։ Նկատում է, հունիսի 20-ին առաջին անգամ հնարավորություն կա արկղի մեջ քվյաթերթի գցելով Հայաստանում նոր իշխանություն ձևավորել։ Մելքումյանի խոսքով անհրաժեշտ է գործընթացը կազմակերպել այնպես, որ այն կասկածներ չհարուցի։ Նախորդ գործընթացը, նախորդ հանրահավաքները, եթե դա կասկածներ հարուցեց, գալու են դեպի հունիսի 21 կամ հունիսի 27, որը պաշտոնապես արձանագրելու է խորհրդարանական ընտրությունների ավարտը։ Սա է լինելու մեր գերխնդիրը։ Այսինքն մենք սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, խնդիր ունենք, կազմակերպենք ազգովին նորմալ ընտրություններ, որտեղ շեշտում եմ, այդպիսի գործիքակազմով երբեք մեզանում չի եղել իշխանապողությունը։ Արդեն լրագրողների հետ զրույցում ընտրություններին անդրադարձավ նաև Իվետա Տոնոյանը։ Նա հստակեցրեց, թե ով է գլխավորելու Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակը։ Մենք բնականաբար քննարկում չենք ունեցել, բայց ես կարող եմ վստահաբար ասել, որ Գագիկ Ծառուկյանն է գլխավորելու Բարգավաճ Հայաստան կուսակցության, դա իմ անձնական դիրքորոշումն է, կարծում եմ, որը մեր թիմակիցները կկիսեն։ Իսկ Հալիլիթ Մակունցը խուսափեց պատասխանել իր իսկ նախաձեռնությամբ հրավիրված ճեպազրույցի ժամանակ հնչեցված հարցերին եւ դրանք որակեց վիրավորական։ Նիկոլ Փաշինյանը ամփոխարինել է ցեզ։ Ես ձեր հարցին չեմ պատասխանում։ Ինչու՞։ Ես ներկայացնում եմ, խնդրում եմ վիրավորական մեկնաբանություն։ Ես խնդրում եմ վիրավորական մեկնաբանություններով հարցեր չուղել ինձ եւ խնդրում եմ կոռեկտության սահմաններում մնալ։ Խնդրում եմ կոռեկտության սահմաններում մնալ եւ թույլ տալ վիրավորական, չէ՞։ Դուք թույլ չեք տալիս այս հարցերին պատասխանեմ, եւ եթե այսպես շարունակի, ես կդադարեցնեմ ճեպազրույցը։ Բարի եղեք պատասխանել հարցերին։ Բարի եղեք կոռեկտության սահմաններում։ Ես կոռեկտ հարց եմ տալիս։ Դադարեցնում ենք ճեպազրույցը, շնորհակալություն։
Հերթական անգամ իշխանական խմբակցության ղեկավարը կիսատ թողեց իր իսկ նախաձեռնաշեպազրույցը և հեռացավ, իսկ թե ինչով էին նրան վիրավորել լրագրողները, այդպես էլ պարզ չդարձավ։ Իսկ նիստերի դահլիճում խորհրդարանականների դատին երկրորդ ընթերցմամբ ներկայացվեց բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքների փաթեթը։ Նախագծում շատ դրույթներ են փոխվել, բայց ռեկտորի ընտրության նոր մեխանիզմը մնացել է անփոփոխ։ Ռեկտոր անպայմանորեն կընտրվի այն անձը, ով կլինի նախարարության սրտով։ Խորհրդի ներկայիս 5-4 համամասնությամբ իշխանությունը կընտրի և նախարարության հաստատմանը կներկայացնի իր միակ թեկնածուին։ Ավելորդ է նաև բացատրել այն մեխանիզմը, որով բուհի ինքնավարությունը կդառնա դեկլարատիվ հռչակված սկզբունք։ Իրականում ռեկտորը նախարարության մատնանշած առաջնահերթություններով կղեկավարի բուհը։ Կարող ենք ռեկտորների ընտրության և խորհրդի ձևավորման փոփոխության դրույթը համարել իշխանությունների պատիժը ուղված բուհերին, քանզի բուհերի մեծ մասը քաղաքական իրադրություններով պայմանավորված պահանջեց կառավարության և վարչապետի հրաժարականը։ Կարծում եմ, պատասխանը ակնհայտ է։ Իսայանի կարծիքով օրենքը չի սպասարկելու ոչ բուհի, ոչ էլ առավել ևս ուսանողի շահերը։ Վաչիկ Գրիգորյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովում այսօր նաև հայտարարությունների ժամ էր։ Շատ տարօրինակ կլինի, որ բոլոր բնակավարներում ձախողված քաղաքական մեծամասնությունը նորից վերարտադրվելու փորձ անի։ Ինքը պետք է լավագույն դեպքում ընդդիմություն դառնա, հայտարարել է Միքայել Մելքումյանը։ Պատգամավորներն իրենց ելույթներում հիմնականում անդրադարձել են ներքաղաքական, անվտանգային և տնտեսական հարցերի։ Հայաստանում պետք է մշակել նոր տնտեսական քաղաքականություն, այլ ոչ թե տուրք տալ կեղծ տնտեսական հեղափոխություն իրականացնելուն, որտեղ այն նույնացվում էր ՀԴՄ կտրոններ խփելու հետ։ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանի կարծիքն է։ Նրա խոսքով առաջիկա ընտրություններում հասարակությունը պետք է մոբիլիզացնի իր ներուժը և ուժեղ հակահարված տա երկիրը փլուզողներին։ Քաղաքական մեծամասնությունը, այստեղ նստած պատգամավորները պատվիրակել են իրենց կոմպետենցիան, իրենց լիազորությունը 2-3 մարդու կառավարությունում, որոնք միգուցե միտումնավոր, միգուցե ոչ միտումնավոր քաղաքական մեծամասնությանը տարել են մի ուղղությամբ, որը բերել է անդունդի։ Եվ սա կովիդի և պատերազմի հետ կապ չունի։ Միջև էլ արդեն մենք բազմիցս այս դահլիճում արձանագրել ենք, որ տնտեսական հեղափոխություն իրականացնող երկրում ներդրումներ գոյություն չունեն, հակառակը հոսում են դուրս։ Կարծում եմ, որ մեր ժողովուրդը իմաստություն կունենա, ես չեմ ուզում շատ մանրամասներ ասեմ, և առաջիկա ընտրություններում իր ձայնը հստակ կտա և կարձագանքի, որտեղ այդպեսի բան չի լինում։ Շատ-շատ տարօրինակ կլինի, որ պարտված բոլոր բնակավարներում ձախողած քաղաքական մեծամասնությունը նորից հանկարծ փորձ անի վերարտադրվի։ Սա նոնսենս է, սենց բան աշխարհի պատմությունում չի եղել։ Ինքը պետք է գնա անդիմություն լավագույն դեպքում։ Է, հայ ժողովուրդ, դու պետք է մոբիլիզացնես քո ներուժը և առաջիկա ընտրություններին ուժեղ հակահարված տաս երկիրը փլուզողներին։ Շաքե Իսայանն անդրադարձավ աղմուկ հանած Սու 30-երի թեմային։ Պատերազմի ժամանակ այդ սուերը, որոնց վրա այդքան հույս էր դրել ՀՀ քաղաքացին, ավաղ այդպես էլ օդ չբարձրացան։ Եվ 2 օր առաջ այդ նույն քաղաքացիների հետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասաց, այո, մենք ինքնաթիռը առել ենք, բայց հրթիռները չէինք հասցրել գնել։ Եվ այդպես էլ ՀՀ քաղաքացուն բացատրություն չտրվեց, և նա չիմացավ, թե բարձր ճշգրտությամբ ոնց էին խոցվել երևակայական թիրախները, իշխանության ճարպիկ խոսքով, հայացքով, ինչով։ Թերևս ճիշտ պատասխանը մեկն է՝ ստով։ ԲՀԿ խմբակցության քարտուղարը հայտարարեց, որ այս փուլում ճանապարհների և կոմունիկացիաների վերաբացումը բխում է միայն Ադրբեջանի և Թուրքիայի շահերից։ Ստացում է, որ Բարբարոսը կացնով կանգնած մեր դռան դեմը մեզ առավոտից իրիգուն սպառնում է, իսկ իշխանությունը ասում է, ոչ, մենք մեկը պետք է գնանք դեպի բարելավման։ Ախր շատ պարզ տրամաբանություն գոյություն ունի։ Մինչև Հայաստանի Հանրապետությունը թե դիվանագիտական, թե ռազմական առումով ինքնաբավ չլինի գոնե կիսով չափ, ճանապարհների և կոմունիկացիաների վերաբացումը բխում է միայն և միայն Թուրքիա և Ադրբեջանի շահերից։ Իսկ Թուրքիա և Ադրբեջանի վերջնական շահերը դա Հայաստանի Հանրապետության ոչնչացումն է պանթուրանական պրոյեկտի շրջանակներում։ Իմիջալլոց իրենք դա չեն թաքցնում, երբ որ հայտարարում են Զանգեզուրը, Երևանը, Սևանը և առհասարակ Հայաստանը,
Իրենց պատմական տարածք զավեշտալի է, չէ՞։ Բաքուն և Անկարան շարունակում են հետևողականորեն առաջ տանել Հայաստանի ոչնչացման ծրագրերը, հայտարարեց Արտյոմ Ծառուկյանը։ Նա անդրադարձավ մեր երկրում ընթացող պրոցեսներին, խոսքի ավարտին դիմեց արցախցիներին։ Առանձնահատուկ ուզում եմ շեշտել նաև մեր արցախցիներին դիմել, որովհետև պարբերաբար սոցիալական ցանցերում մամուլում հայտնվում են վատ տեսանյութեր, այսպես որակեմ։ Սիրելի արցախցիներ, մենք ձեզ երբեք մենակ չենք թողնելու, Արցախը վաղ թե ուշ ճանաչվելու է, Արցախը վաղ թե ուշ լինելու է, ճանաչված միջազգայինորեն, և մենք բոլորս այո ունենալու ենք ազատ, անկախ Արցախի Հանրապետություն։ ԱԺ-ի փոխնախագահ Վահե Էնֆիադյանը կրկին ուշադրություն հրավիրեց օտարվող տարածքների խնդրի վրա, որոնց վերաբերյալ հանդես էր եկել օրենսդրական նախաձեռնությամբ։ Հունվարի 19-ին կառավարության կողմից նախաձեռնվել է օտարվող տարածք Կոնդ թաղամասի, հետագայում նաև շատ շրջանառվել է Նորագյուղ թաղամասի հետ կապված քաղաքաշինական ծրագրերի մասով։ 100-օր ծրագրերի ընդունում, 100-օր վերլուծելու, հնարավոր բոլոր տեսակի ներգրավվածությունների մասին խոսելու։ Ուրեմն ինքս հանդիսանում եմ տնտեսական գիտությունների տեխնացու դոցենտ և իմ գիտական թեզը տեղական ինքնակառավարման բարելավման ուղիներն է Հայաստանի Հանրապետությունում։ Այս խնդիրները լավագույնս պատկերացնում եմ և ազգային ժողովում նախաձեռնել էի նաև խորհրդարանական լսումներ։ Ամբողջությամբ սղագրվել է առաջարկությունները, մոտեցումներն ու դիտարկումները, որովից է քայլ տեղաշարժ չեն իրականացրել։ Իմ քայլից Արմեն Խաչատրյանը հայտարարեց, որ Սյունիքում անվտանգային խնդիրներ չկան։ Նա կոչարեց հանգստանալ Գորիսում, միևնույն ժամանակ պատգամավորը հայտնեց, որ Գորիսի հյուրանոցների և հյուրատների սեփականատերերը հայտնվել են ծանր վիճակում, վերջիններս 1 միլիարդ 600 միլիոն դրամի վարկ են ներգրավել, որը չեն կարողանում մարել։ Վտանգ կա, որ այս սեփականատերերը լուրջ խնդիրների առաջ կհայտնվեն և այդ սեփականությունը հնարավոր է, որ անցնի բանկերին։ Լուսավորից Արմեն Եղիազարյանին մեկ տեղեկատվություն էր զարմացրել։ Նրա պնդմամբ համաձայն համաշխարհային բանկի հաշվետվության 2018-ին Ադրբեջանից Հայաստանին է փոխանցվել 211 միլիոն դոլար, 2017-ին այդ թիվը կազմել է 7 միլիոն։ Կենտրոնական բանկից դա պայմանավորել են միգրանտների թվով։ Եղիազարյանը նաև հարցում է ուղարկել համաշխարհային բանկին։ Պես էլ չներկայացվեց, թե ինչի արդյունքում է 2018 թվականին գրանցվել Ադրբեջանից Հայաստան փոխանցումների ցուցանիշին նման առելի աճը մոտ 30 անգամ։ Հավելեմ, որ իմ հարցումից հետո համաշխարհային բանկի կողմից անհասանելի դարձած հաշվետվությունները իմ կողմից պահպանվել են և հարգեղած դեպքում կարող եմ ներկայացնել։ Ընդդիմադիր պատգամավորը իր վկայաբերած փաստի վրա հրավիրեց նաև ազգային անվտանգության ծառայության ուշադրությունը։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Սահմանադրական դատարանը սկսել է քննել սահմանադրական կարգի տապալմանը վերաբերող 300.1 հոդվածի սահմանադրականության հարցը։ Դիմումը ներկայացրել են Ռոբերտ Քոչյանը և Երևանի ընդհանուր իրավասության դատարանը։ Հաշվի առնելով հասարակական հնչեղությունը, սահմանադրական դատարանի դատավորներ Հրայր Թովմասյանը և Արևիկ Պետրոսյանը միջնորդել են, որ գործը քննվի հրապարակային։ Միջնորդությունը չի ընդունվել, որոշվել է գործը քննել գրավոր փակ դռների հետևում։ Վիճարկվող հոդվածը հակասահմանադրական ճանաչվելու դեպքում երկրորդ նախագահի նկատմամբ քրեական հետապնդումը կդադարեցվի։ Բարձր դատարանը որոշումը կհրապարակի խորհրդակցական սենյակից վերադառնալուց հետո։ Սահմանադրական դատարանի աշխատակազմից Էպիկենտրոնին հայտնել են, որ որոշումը այսօր հայտնի չի դառնա։ Սահմանադրական դատարանը քննում է 300.1 հոդվածի սահմանադրականության հարցը։ Դիմումատուները Ռոբերտ Քոչարյանն ու Երևան քաղաքի Առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանն է։ Հոդվածը հակասահմանադրական ճանաչվելու դեպքում երկրորդ նախագահի նկատմամբ քրեական հետապնդումը կդադարեցվի։ Նկատի ունենալով գործի հասարակական հնչեղությունը, նիստի սկզբում սահմանադրական դատարանի դատավոր Արևիկ Պետրոսյանը ներկայացրեց իր և Հրայր Թովմասյանի միջնորդությունը, այն է Քոչարյանի դիմումը քննել բանավոր ընթացակարգով։ Գործի հասարակական հնչեղությունը պայմանավորված է, ինչպես Ռոբերտ Քոչարյանի անձով, գործի հանգամանքներով, այնպես էլ հանրային իշխանության կողմից այս գործի նկատմամբ ցուցաբերած, այսպես ընդգծեմ, հետաքրքրություններով։ Հրայր Թովմասյանը դիմումը բանավոր քննելու վերաբերյալ հիմնավորումներ ներկայացրեց։ Սահմանադրական դատարանի շուրջ վերջին 2 տարում ընթացող պրոցեսները ունեցել են բացառապես քաղաքական նպատակներ, սկսած սահմանադրական փոփոխություններից, սահմանադրական դատարանի տարբեր դատավորների հետապնդումներից և սահմանադրական կազմի փոփոխությունը կրել է բացառապես մեկ նպատակ պայմանավորված այս գործով։
Եվ սահմանադրական դատարանը պարտավոր է հապացուցել, որ դա այդպես չի։ Սահմանադրական դատարանը, ինչպես նաև ցանկացած այլ դատարանի մասին կարծիք կազմում է, ձևավորում է նրա կայացած որոշումների հիման վրա։ ՍԴ նախագահ Արման Դիլանյանը առաջարկեց ընդմիջել նիստը և միջնորդության վերաբերյալ որոշում կայացնելու համար գնալ խորհրդակցական սենյակ։ Թովմասյանն առարկեց սահմանադրական դատարանի նախկին ու ներկա նախագահների միջև երկխոսություն ու իրավական բանավեճ ծավալվեց։ Եթե ընդմիջում ենք, իմ համար անհասկանալի է դրա պատճառը, բայց նորից հետ պետք է գալ այստեղ և այստեղ որոշումը կայացնել, որևէ խորհրդակցական սենյակի մասին խոսք լինել չի կարող, և այս որոշումը խորհրդակցական սենյակում չի ընդունվում, ենք դեռևս խորհրդակցական սենյակ չեն գնացել։ Բան Թովմասյան, ընդմիջում է, որ այդպես չի կատարվում, ընդմիջում է, որպեսզի քննարկվի ձեր և Տիկին Պետրոսյանի միջնորդությունը։ Խորհրդակցական սենյակը շեշտում է ընդամենը նրա համար, որ այս պահին զուտ հարմարավետության առումով մենք ունենք խորհրդակցական սենյակ, ընդամենը շեշտելու համար տեղը։ Ես էլ դա եմ ասում, որ այդ որոշումները ընդունվում են այստեղ, ումից ենք ինչ թաքցնում, ի՞նչն է նպատակը։ Նպատակը մյուս գործընկերների հետ քննարկելն է, որ դրան դեմ կամ կողքվիարկեն։ Եթե գնացինք ընդմիջման, ես գնալու եմ իմ աշխատասենյակ, ես որևէ մեկի հետ որևէ բան չեմ պատրաստում քննարկել ընդմիջման ժամանակ։ ՍԴ նախագահը դեմ արտահայտվեց դիմումը բանավոր ընթացակարգով քննելուն։ Դիրքորոշում հայտնեցին նաև մյուս դատավորները, որից հետո քվիարկեցին։ Քվիարկությանը մասնակցում են սահմանադրական դատարանի 9 դատավորից 8-ը։ Վահե Գրիգորյանը այս գործի քննությանը չի մասնակցում։ Ձայները բաշխվեցին հավասար 4-4, ինչը նշանակում էր, որ միջնորդությունը չի բավարարվել։ Դատարանը գնաց խորհրդակցական սենյակ։ Ես օրինակ բանավոր ընթացակարգի շրջանակներում պատրաստվում էի այնպիսի մաչելի լեզվով ներկայացնել, որ կարծում եմ մեր հանրության մեջ մարդ չմնար, ով որ պատկերացներ, որ այս խայտառակ հոդվածը կարող է լինել սահմանադրական։ Այս գործի առնչությամբ Վահե Գրիգորյանի հետ փոխկապակցված Տիգրան Եգորյանը 3 մատեր թափ տալիս սահմանադրական դատարանի վրա, ասում է Արամ Վարդևանյանը։ Ես նման բան երևի թե երբեք չեմ տեսել, բայց նման կերպ ուղակի ճնշել սահմանադրական դատարանին, ասել, որ տեսեք, հանգարց չդադարեցնեք, միատ նենց որոշում չկայացնեք, որ դադարեցվի քրեական հետապնդումը, մատը կարելի ասել թափ տալ սահմանադրական դատարանի վրա, դա զարմանալի է ուղղակի, և կներեք, նույնիսկ զարհուրելի է։ Փաստաբան Եգորյանը 3 Facebook-ում կատարած գրառման մեջ կարծիքեր հայտնել, որ ամենայն հավանականությամբ սահմանադրական դատարանի որոշմամբ կարող է փակվել մարտի 1-ի գործով Ռոբերտ Քոչարյանի քրեական հետապնդման հարցը։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Ավելի քան 1.5 տարի ձգված նիստերից հետո մարտի 1-ի գործը մտնում է դատաքննության փուլ, հայտարարել է Աննա Դանիբեկյանը։ Դատավորի այդ որոշումից հետո Ռոբերտ Քոչյանի պաշտպանները բոյկոտել են դատական նիստը և հեռացել։ Մինչև այդ թեժ բանավեճի մեջ են մտել երկրորդ նախագահի փաստաբանները և մեղադրող դատախազը։ Պաշտպանները ինքնաբացարկի միջնորդություն են ներկայացրել Գևորգ Բաղդասարյանին, պնդելով, որ նա ծաղկաձորում հանդիպել է իմ քայլը խմբակցության պատգամավորներից մեկի հետ։ Ուր էր նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը փետրվարի 23-ի դատական նիստին։ Ալեքսանյանը պարզաբանեց, մեկ այլ գործով նիստի էր։ Մինչդեռ դատարանը միջնորդությունը չեր ընդունել, նիստն առանց նրա էր արել, հետո պաշտպանի խոսքերի իսկությունը ճշտել։ Դատարանը ոչ միայն իրավունք ունի, այլ պարտավոր է պարզել դատավարության մասնակցի չներկայանալու պատճառները։ Դատավոր Դանիբեկյանը Ալեքսանյանի պարզաբանումները չընդունեց, սանկցիա կիրառեց ու նկատողություն արեց։ Նշեց, Ալեքսանյանը չարամտորեն խախտել է դատավարական պարտավորությունները։ Միստը սկսեց թեժանալ։ Ես շատ կասկածներ ունեմ ձեր հնդկության վերաբերյալ որպես դատավոր եւ որպես իրավաբան։ Այլևս ավելացնու որոշում չեն ոչ։ Դատարանը մերժեց նաև Սեյրան Օհանյանի պաշտպանի միջնորդության քննությունը, որով Մեժլումյանն առաջարկում էր կարճել քրեական գործը։ Դատարան արդեն իսկ պարզաբանել է, թե ինչ պատճառով այս միջնորդությունը ներկայանաս քննության չի առնում։ Մերժվեց նաև Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Արամ Վարդևանյանի, դատախազ Գևորգ Բաղդասարյանին ինքնաբացարկ ներկայացնելու միջնորդությունը։ Տեղեկացնեմ, թե իրավական ազգաժողովի նախագահը ու այդ ազգաժողովը ազգային ժողովի նույնիսկ գլխավոր դատախազի տեխնացուներին առաջադրող սուբյեկտն է։ Հիմա այլ է կարևոր ազգաժողովի նախագահին Գևորգ Բաղդասարյանը շատ օրը ծաղկաձորում հանդիպել է։ Միջնորդությունը չի քննարկվելու, դատարանը դատական նիստը վերեացվել մի բանի, որը ընդհանրապես նման չի դատական նիստին։ Ես առաջարկում եմ, որ դատարանը դեռ խորհուրդ տա պաշտպանության կողմին դատարանի նկատմամբ վիրավորական արտահայտություններ չանել։ Վարդևանյանն առարկեց նոր միջնորդության հիմքում ծաղկաձորում Գևորգ Բաղդասարյանի և խորհրդարանի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի հետ հանդիպման լուսանկարն է։ Ինչ ատելի ունեցել,
Գործում այս միջնորդությունը դատախազներ կողմից ներկայացած այսքան օր առանց քննության չթողեցինք, դրա վերաբերյալ նույնիսկ ես առարկություններ էի ներկայացրել, պատրաստվել էինք դրա վերաբերյալ, բայց այսօր այս շղթայական ինչ-որ պրոցես է գնում։ Հատուկ ի գիտություն Արամ Վարդևանյանի եմ ասում, Գևոր Բաղդասարյանը չի օգտագործվում, օգտագործում է։ Մենք քրեական ենթամշակույթի հետ ծանոթ ենք փաստաբաններս, եւ ես ձեզ ասեմ, այս կարգի արտահայտությունները հենց ավելի շատ բնորոշ են այդ մշակույթը գրող անձանց։ Հարգելի դատարան, ես չհասկացա, այդ ինչպես է ստացվում, որ դուք Բաղդասարյան Գևորգին թույլ եք տալիս, որ ինքը ինչ որ ի գիտություն ինձ ինչ որ արտահայտություններ անի, ու այն պայմաններում ինձ չեք թույլ տալի ես արտահայտվեմ, որտեղ ի գիտություն ես էլ շատ բան ունեմ ասելու, օգտագործելու մասով է, օգտագործվելու է։ Սեյրան Օհանյանի պաշտպան Կարեն Մեժլումյանը փորձեց ինքնաբացարկ ներկայացնել դատավորին, Աննա Դանիբեկյանը չուզեց ոչինչ լսել։ Հայտարարեց, գործը մտնում է դատաքննության փուլ։ Ի պատասխան Քոչարյանի պաշտպանները բոյկոտեցին նիստն ու դուրս եկան։ Դատարանը պետք է սпасել։ Սահմանադրական դատարանը այսօր ինչ որոշում է կայացնում եւ դրանից հետո շարունակել։ Նախքան մեղադրողների կողմից։ Նիստը հետաձգվեց, Դանիբեկյանն ասաց, հաջորդ նիստին կքննի պաշտպանների վարքագիծը։ Փորձեց առարկել Յուրի Խաչատուրովի պաշտպանը, բայց նա ևս նկատողություն ստացավ։ Նիստից դուրս Հայկ Ալումյանն անդրադարձավ Էպիկենտրոնի հարցին, թե կապ տեսնում է արդյոք Աննա Դանիբեկյանի այսօրվա վարքագծի ու դատարանում հնչած այն մտքի հետ, թե այս գործի հետևում վարչապետի խոշթական Աննա Վարդապետյանի ականջներն են նշմարվում։ Դատարանը ինքը չի իր որոշումները կայացնում, դատարանը այդ որոշումները ուղղակի հրապարակում է, բայց այդ որոշումները կայացվում են պարտադրանքի տակ եւ այդ որոշումների հեղինակներին պետք չի այս շենքում փնտրել։ Նիստը բոյկոտած փաստաբանները չնշեցին, թե ինչ գործողությունների են դիմելու հաջորդ նիստին։ Այդա Կարապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայրենիքի փրկության շարժման խորհուրդը պայքարի ներկա շրջափուլում որոշել է սկսել քաղաքական ակցիաների նոր ալիք, ընդլայնելով գործողությունների աշխարհագրությունը եւ մարզերի բնակության ընդգրկվածությունը։ Հանրային ճնշման, պահպանման եւ հետագա գործողությունների համակարգման նպատակով շարժման խորհուրդը որոշել է Դեմիրճյան փողոցում տեղակայված վրանային ճամբարը հայտարարել շարժման շտաբ եւ վերականգնել Բաղրամյան պողոտայով ազատ տեղաշարժը, վերացնելով քաղաքացիների համար ստեղծված անհարմարությունը։ Հայրենիքի փրկության շարժումը մարտի 28-ին ժամը 15-ին Բաղրամյան Դեմիրճյան փողոցներում հրավիրում է համապետական հանրահավաք հետագա անելիքները ներկայացնելու համար։ Հերթական հեռախոսազրույցն են ունեցել Հայաստանի եւ Ռուսաստանի պաշտպանության նախարարները։ Վաղարշակ Հարությունյանը եւ Սերգեյ Շոյգուն քննարկել են հայկական զինված ուժերում մեկնարկած լայնածավալ բարեփոխումների հիմնական ուղղությունները, հայ-ռուսական ռազմական գործակցությանը, մասնավորապես համատեղ զորախմբերի միասնական գործողությունների հետ կապված հարցեր, նաեւ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի առաքելության ընթացքը։ Հատուկ անդրադարձ է կատարվել Սյունիքում իրականացվող անվտանգության միջոցառումներին։ Հարությունյանը եւ Շոյգուն քննարկել են նաեւ տարածաշրջանի ռազմաքաղաքական իրադրությունը։ Ձնաբքի մեջ հայտնված պայմանագրային երկու զինծառայողներից մեկի, Աղասի Հովանեսյանի կյանքը փրկել չի հաջողվել, իսկ Կարեն Շահնազարյանը հոսպիտալում է ծանր վիճակում։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ նրանց հետ կապը կորել էր մարտի 21-ին խիստ ձնաբքի պայմաններում։ Հայաստանի զինված ուժերի Էն Զորամասի մարտական հենակետից մյուս հենակետ անցնելու ընթացքում նույն օրը մեկնարկել էին լայնածավալ որոնողափրկարարական աշխատանքներ, որոնց խանգարում էր չդադարող բուքը։ Մարտի 22-ին օրվա երկրորդ կեսին հաջողվել էր տեղորոշել զինծառայողների գտնվելու վայրը։ Տարհանման աշխատանքներն իրականացվել էին եղանակային ծայրահեղ բարդ պայմաններում։ Պայմանագրային զինծառայողների կորելու դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը որոշ մանրամասներ է հայտնել տեղի ունեցածի վերաբերյալ։ Պարզվել է, զինծառայողները մարտի 20-ին ժամը 9-ի սահմաններում ծխախոտ եւ վառելիք բերելու նպատակով դուրս են եկել մարտական դիրքից ու գնացել մոտ 1.5 կիլոմետր հեռավորության վրա տեղակայված մարտական դիրք։ Եղանակի վատ տարածման պատճառով ստիպված մնացել են այնտեղ, իսկ հաջորդ օրը վերադառնալիս խիստ ձնաբքի պայմաններում մոլորվել են չհասնելով հենակետ։ Մովսես Հակոբյանին եւ Լևոն Մնացականյանին պաշտոններից ազատելը խիստ բացասական է ազդել պատերազմի ընթացքի վրա, հայտարարել է Սերյան Օհանյանը։ Անդրադառնալով Էպիկենտրոնի դիտարկմանը, թե իրավունքի ուժով գլխավոր շտաբի պետ նշանակված Արտակ Դավթյանը վարչապետին վստահեցրել է, որ բանակն այլևս չի մասնակցի քաղաքական իրադարձություններին, պաշտպանության նախկին նախարարը արձանագրել է. գլխավոր շտաբի շուրջ ստեղծված իրավիճակը մեկ մարդու կամայականությունների արդյունք է։ Պաշտոնաթող գեներալը պնդել է, որ հանրության համար հասկանալի չեն
եղել Օնիկ Գասպարյանի եւ Տիրան Խաչատրյանի ազատման հիմքերը։ Ըստ Օհանյանի, նույն անորոշությունն է եղել նաեւ Մովսես Հակոբյանի դեպքում։ Ինչ է նշանակում, օրինակ, երբ որ Մովսես Հակոբյանին պաշտոնից ազատում է այսօրվա կառավարության ղեկին նստած անձնավորությունը, որ ասելով հետեւյալը, որ ես ուզում եմ հներից բոլորից ազատվել։ Գիտեք, նայեք, տեսեք։ Պաշտպանության նախարարը քաղաքական պաշտոն է։ Եվ պաշտպանության նախարարը պետք է լինի քաղաքական թիմի անդամ։ Գլխավոր շտաբը ղեկավարում է զորային կառույցը։ Նա պետք է լինի անփոփոխ եւ պետք է ղեկավարի այդ զորային կառույցը ըստ իր ստորագրած պայմանագրի համապատասխան տարիների ընթացքում, ասենք մոտ 5 տարի։ Կառավարության ղեկավարը չի հասկանում, որ հներ դա նշանակում է զինվորական գոնե հարթության վրա, դա նշանակում է փորձ, դա նշանակում է մարտական ունակություններ։ Զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետը վերահաստատել է նախկինում արված հայտարարությունները։ Մովսես Հակոբյանը խոսել է ապրիլյան պատերազմի ժամանակ կորցրած տարածքները հետ բերելու, բանակիչ օգտագործված զինատեսակների, երկինք չբարձրացած ռազմավիացիոն կործանիչների, նաև գլխավոր շտաբի շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Իսկ երկրում ստեղծված ճգնաժամը հաղթահարելու լավագույն լուծումն ըստ Հակոբյանի ընտրությունների անցկացումն է։ Մովսես Հակոբյանի հայտարարությունների հիմքով հատուկ քնչականը հարուցել է քրեական գործ, հարցակնվել են ինչպես Հակոբյանն, այնպես էլ մի շարք բարձրաստիճան զինվորականներ։ Ասում է գեներալն ու հավելում, հայտարարությունները գաղտնիություն չեն պարունակել։ Իսկ պատերազմում կրած պարտության պատճառները բացահայտելու համար ըստ նրա պետք է ստեղծվի հատուկ հանձնաժողով։ Հանձնաժողովը ոչ թե պետք է ստեղծի ինչ-որ մարդկանց պատժելու համար, այլ իսկությունը հայտնելու համար։ Ինչու չեն կիրառվել Սու 30 կործանիչները եւ առասարակ զինուժի սպառազինության մի մասը, հարց է բարձրացնում գեներալ Հակոբյանը։ Նրա խոսքով ամբողջ բանակը տարեկան ավելի քիչ է ծախսում, քան ռազմական ավիացիան, իսկ թե ինչու են օդ հուշպահում, որը չեն կիրառելու, Հակոբյանի համար տարակուսելի է։ Ուրեմն մեր ազնագազը, եթե առաջին թռիչքը կատարում է Պահեստազորի 1 Ստեփանակերտու օթանավականի պետը, գալով 1-2 օր վերապատրաստում եւ առաջին թրիշն է կատարում, ընդ որում շատ հաջող եւ մի քանի այդպիսի թրիշ է կատարում, ինչու մեր իգնատիաները կործանվեցին, արսարցերի բոլորի պատասխանը պիտի տրվա։ Ինչ ասել եմ, փաստ է։ Իսկանդերի կիրառման հայտարարությունն էլ վերահաստատում եմ, ասում է Հակոբյանը։ Ըստ նրա, հնարավոր չէ, որ Իսկանդերը կրակի ու չպայթի, իսկ զինատեսակի արդյունավետության մասին նրա խոսքով Փաշինյանը տվյալներ կարող է ստանալ միայն Ադրբեջանից։ Որտեղ որ կիրառել են, մենք այդ տարածքները հետ չենք վերցել եւ մեկ արդյունքները չեն կարող արձակել։ Եվ իմ հայտարարությունը, ասում եմ, դա միայն վարչապետի կարող է տանամադրել Ադրբեջանը։ Դա է նշանակում։ Ուտեղ ուրիշ մարդ չի կար արդյունքների մասին ասի, իսկ կարծում եմ Ադրբեջանը երբեք այդպիսի տվյալներ մեզ չի տա։ Իմ կարծիքն է, ասում է Հակոբյանը, եւ օպերացիան համարում մարտավարական կանոններին հակասող ու քննության արժանի, իսկ զինված ուժերի գլխավոր շտաբի վերջին պաշտոնակությունները համարում է քաղաքական։ Ես իմ տեսակետից արտահայտվել եմ նորանշանակ գլխավոր շտաբի տվյալներից, այո, իհարկե ինձ համար դա ցանկալի տեխնացություն է, որ պետք է նշանակվի գլխավոր շտաբի պաշտոնը, իսկ թվում է, թե արտակդացյանը նշանակել են 44-րդ պատերազմի ապացույցը, որ բանակը դեռևս ամբողջությամբ քանդված չէ, 7 օրով չի պարտվել, այլ 44 օր մարտնցվել, այն նշանակել է, որ մենք ամբողջությամբ քանդել։ Արագ հանգուցալուծումը պետք գտնեն ստեղծված իրավիճակին, ասում է Հակոբյանը, իսկ ճանապարհը մեկն է՝ նոր ընտրություններ, նոր ղեկավար։ Արթուր Հովանեսյան, Էպիկենտրոն։ Հադրութի շրջանում զոհված ինձարայողների աճյունների հայտնաբերման ու տարհանման համար իրականացված որոնողական աշխատանքներն այսօր արդյունք չեն տվել։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության հաղորդմամբ որոնումներ վաղը չեն լինի։ Աշխատանքները կվերսկսվեն առաջիկա օրերին։ Պատերազմից հետո Ադրբեջանի կողմից օկուպացված Արցախի բոլոր շրջաններում, բնակավայրերում եւ դիրքային տարածքներում իրականացված որոնումների, ինչպես նաեւ ադրբեջանական կողմից փոխանցված աճյունների ընդհանուր թիվը 1518 է։ Նախնական տվյալներով 23-ը քաղաքացիական անձիք են։ Ռազմական ոստիկանությունը հայտնաբերել է հանցավոր խումբ, որն անցած դեկտեմբերից մինչև այս փետրվարն ընկած ժամանակահատվածում զինվորական ծառայության հետ կապված տարբեր պատճառաբանություններով խաբեությամբ Միացյալ Նահանգների քաղաքացի ՀԹ-ից բանկային փոխանցումներով ստացել է $25,000. Շորթման սխեմայում ընդգրկված է եղել N զորամասի ժամկետային զինծառայող ՄԿ-ն, որը սոցցանցի միջոցով ծանոթացել է ՀԹ-ի հետ։ Զինվորը եւ ևս 3 անձ տվել են խոստովանական բացատրություններ, հարուցվել է քրեական գործ։
Հանցավոր խմբի կազմում կան նաև իգական սեռի ներկայացուցիչներ։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է զբաղվածության պետական գործակալության Գյումրիի տարածքային կենտրոնի տնօրենի եւ նրա ենթակաների կողմից կաշառք ստանալու դեպքեր։ Պարզվել է կենտրոնի տնօրեն ԱԱ-ն այս տարվա փետրվարին եւ մարտին իր աշխատասենյակում մի շարք քաղաքացիներից անձամբ կամ աշխատակիցների միջոցով քողարկված եղանակով պահանջել եւ ստացել է զգալի չափերով կաշառք, որից որպես մասնաբաժին է փոխանցել նաեւ իր ենթականերին։ Մարտի 19-ին սոցիալապես անապահով մի քաղաքացու կողմից գումար ստանալուց եւ որպես կաշարկ 50,000 դրամ կենտրոնի տնօրենի տեղակալին տալուց անմիջապես հետո վերջինները եւ զբաղվածության կենտրոնի մյուս աշխատակիցները բռնվել ու բերման են ենթարկվել։ Ձերբակալվել է 9 անձ, որոնցից 8-ը կին են։ Բոլորը տվել են հոստովանական ցուցմունքներ։ Բացահայտվել են նաեւ կաշարկ տված քաղաքացիների ինքնությունները, նրանցից մեկը ձերբակալվել է։ Վերադառնանք խորհրդարան։ Ազգային ժողովի փոխնախագահ Վահե Ենֆիաջյանը հյուրընկալել է Երևանի Վաղարշ Վաղարշյանի անվան թիվ 80 հիմնական դպրոցի աշակերտների եւ ուսուցիչների։ Փոխոսնակը ներկայացրել է խորհրդարանի կառուցվածքը, օրենքների, նախագծերի մշակման, քննարկման եւ ընդունման ընթացակարգերը։ Դպրոցականների հարցերը հիմնականում վերաբերել են Արցախի անկախությանը, երկրի անվտանգությանը։ Նրանց նաեւ հետաքրքրում էր ազգային ժողովի պատմությունը, շենքի ճարտարապետությունը։ Հյուրերը այցելել են նաեւ ազգային ժողովի գրադարան եւ թանգարան, այնուհետեւ նիստերի դահլիճի օթյակից հետևել խորհրդարանի աշխատանքներին։ Վահե Ենֆիաջյանը երեխաներին հորդորել է մասնագիտություն ընտրելուց երկար մտածել եւ ընտրել այնպիսի ուղղություն, որն իր նպաստը կբերի երկրի զարգացմանը։ Նրանք շատ պայծառ են, կենսուրախ ու շատ-շատ լավ մտքեր ունեն։ Հանդիպումից հետո Facebook-ում գրել է ազգային ժողովի փոխնախագահը։ Առաջիկա օրերին հանրապետության տարածքում եղանակի կայունացում չի կանխատեսվում։ Հիդրոօթերևութաբանության եւ մոնիթորինգի կենտրոնից հայտնում են, որ այսօրվանից հանրապետության տարածք է ներթափանցում հերթական ցիկլոնը, որը կմնա մի քանի օր։ Ըստ կանխատեսումների, որոշ հատվածներում օդի ջերմաստիճանը կնվազի, հասնելով 2 աստիճան ցրտի, կտեղա նաեւ ձյուն։ Մասնագետները անդրադարձել են նաեւ հանրապետության ջրային պաշարների խնդրին։ Մարտ ամսվա եղանակային փոփոխությունները պայմանավորված են հյուսիսից, հատկապես Ռուսաստանի եվրոպական հատվածից արկտիկական հոսանքների ներթափանցմամբ, հայտնում է հիդրոթերմուտաբանության և մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալը։ Գագիկ Սուրենյանը տեղեկացնում է, եղանակի կայունացման սպասել պետք չէ։ Այսօր երեկոյան ժամերին կանխատեսվում է, սպասվում է հերթական հզոր ցիկլոնի ներթափանցումը հանրապետության տարածք, երեկոյան ժամերից հանրապետության ողջ տարածքում տեղումները կվերսկսվեն, այդ ցիկլոնը մեզ մոտ կգործի մինչև ամսի 25-ը ներառյալ, բոլոր շրջաններում սպասվում են տեղումներ, լեռնային, բարձր լեռնային շրջաններում այս դեպքում, որովհետև ջերմաստիճանը մի փոքր բարձր է, ձյուն կտեղա, նախալեռներում և հովտային գոտիներում տեղումները սպասվում են անձրևի տեսքով։ Առանձին հատվածներում տեղումները կլինեն բավականին ինտենսիվ, կդիտվի նաև քամուշ գնացում մինչև 25 մետր վայրկյան արագությամբ, հայտնում է Սուրենյանը։ Մարտի 27-ին արդեն կրկին ցուրտ օդային հոսանքներ կներթափանցեն։ Ջերմաստիճանը կնվազի մինչև 10 աստիճանով, մարզերում ձյուն կտեղա։ Միայն 28-ից սկսած է, որ որոշակի 2-3 օր չի բացառվում, որ տեղումները դադարեն և տեղի ունենա եղանակի պարզեցում։ Ընդ որում այդ 28-ի պարզեցումը ուղեկցվելու է գիշերային ժամերին ջերմաստիճանի անկմամբ և չի բացառվում այսօրվա գնահատմամբ, որ Արարատյան դաշտում օդի ջերմաստիճանը մոտենա մինչև -1-2 աստիճանին։ Ապրիլին եւս օդի միջին ջերմաստիճանը նորմայից ցածր կլինի 1 աստիճանով, տեղումները կլինեն նորմայից ավելի։ Համատարած ծաղկում չլինելու արդյունքում ցրտահարումներ առայժմ չեն կանխատեսվում։ Ինչ վերաբերում է ջրային պաշարներին, դրանց որոշակի պակաս կա Արաքս Ախուրյան հատվածում։ Ախուրյանի ջրամբարում ունենք 100 միլիոն մետր խորանարդ պակաս ջուր, քան անցյալ տարի նույն օրվա դրությամբ։ Դա պայմանավորված է Թուրքիայի տարածքում ջրամբարների կառուցմամբ։ Նույն պատկերը ունենք նաև Արաքս գետի ավազանում, 30-40%-ով մենք այդ Արաքսի ավազանում ունենք ջրային ռեսուրսների նվազում։ Ըստ մասնագետի, այսօրվա դրությամբ հանրապետության 5 խոշոր ռազմավարական ջրամբարներում ամբարված ջրի քանակը նախորդ տարվա համեմատ պակաս է 74 խորանարդ մետրով։ Սա նաև կապված է եղանակային պայմանների ու վերջին տարիներին լեռներում ձյան համեմատաբար նվազ կուտակումների հետ։ Այս պարագայում մասնագետը կարևոր է համարում ջրային ռեսուրսներին խնայողաբար վերաբերվելու հանգամանքը։ Ապրիլ-հունիս ամիսներին կանխատեսվում է Սևանարեջի մակարդակի բարձրացում 37-ից 42 սանտիմետր բարձրացում, իսկ տարեկան կտրվածքով կանխատեսվում է 6-ից 11 սանտիմետր բարձրացում։ Սևանից բացի այս տարի ջրային պաշարների բավարար քանակ կարծանագրվի նաև 2 մարմարիկի ու ազատի ջրամբարներում։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։
Հայաստանում 3 կատարվել է 3721 թեստավորում, որից հաստատվել է 801 նոր դեպք, ապաքինվել է 451, մահացել 24 պացիենտ։ Նախորդ օրն արձանագրվել է 2 դեպք, երբ մահ վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 862 է։ Այսպիսով առ այսօր երկրում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 185020 դեպք, որոնցից 169172-ն առողջացած, 3384-ը մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 11602 պացիենտ։ COVID-19 դրական դեպքերի կամ հիվանդության ախտանշաններով քաղաքացիների համար գործում է շտաբ օգնության 80-33 շուրջ օրյա կարճամարը, հայտնում է առողջապահության նախարարությունը։ Այժմ սպորտ։ Ազատ ոչի իմպշամարտի Հայաստանի հավաքականի մարզչական կազմը եւ Բուդապեշտում փայլուն ելույթ ունեցած մեր մարզիկները Վազգեն Թևանյանը եւ Արսեն Հարությունյանը այսօր խոսել են իրենց հաղթանակների մասին, ներկայացրել օլիմպիական խաղերի նախապատրաստական ծրագրերը։ Մարզիչների խոսքով Արսենը եւ Վազգենը այսօր իմպշամարտի աշխարհում համարվում են ծագող աստղեր։ Վազգեն Թևանյանն ու Արսեն Հարությունյանը մշամարտի ծագող աստղեր են։ Այսպիսի հրապարակում է արել մշամարտի միջազգային ֆեդերացիան։ Հայաստանի հավաքականի մարզչական շտաբը նշում է, որ այսօր ամբողջ աշխարհն է խոսում մեր ըմբիշների մասին ու նրանց համարում օլիմպիական մեդալի ռեալ հավակնորդ։ Շատ լավ ելույթ ունեցան, դարձան մրցաշարի հաղթող եւ լուրջ հայտ ներկայացրեցին արդեն օլիմպիական խաղերի մեդալի համար։ Իսկ մնացած տղաները դեռ ունենք մենք մեկ մրցաշար, մայիսին տեղի ունենալիք Սոֆիայում։ Իրանք այնտեղ հնարավորություն ունեն եւս ուղեգիր նվաճելու։ Շատ լավ ելույթներ ունեցան, ուրախացրին մեզ եւ տպավորությունը այն էր, որ ամբողջ զալը, ամբողջ դահլիճը խոսում էր տղաների հաջողությունից, որ ուտեղից են եկել այս տղաները, որտեղից են եկել։ Ամբողջ շատ ուրախացրին։ Հետո մնացած կաշխատենք, որ մյուս մրցաշարում են նորից ուրախացնենք բոլորիս։ Տղաների հաջողությունում մարզիչների աշխատանքն էլ բավականին մեծ է։ Հաբետնյակ Կուրղինյանն ու Էդգար Ենոքյանը մարզչական կուր կոլեկտիվ են ստեղծել, ինչը շատ ակնառու արտացոլվում է նաև վերջին տարիների արդյունքներում։ Տղաների հետ նաև լուրջ հոգեբանական աշխատանք է տարվում։ Նրանք մրցավայր են մեկնում ոչ միայն ֆիզիկապես պատրաստ, այլև հոգեբանորեն, և որ ամենակարևորն է, հաղթողի հոգեբանությամբ։ Սպասում էի, որ պետք է հաղթեմ, որովհետև անցել էինք շատ երկար ճանապարհ, մարզումների փուլը հոգեբանորեն, մարզիչները մեզ հետ աշխատել էին ու մենք պատրաստ էինք լավ գոտեմարտեր վարելուն ու հաղթելուն։ Եթե մեր բուն նպատակը օլիմպիական խաղեր մասնակցելն էր, էսի ուղղակի քայլ էր դեպի օլիմպիական խաղեր։ Մենք այդ քայլը արեցինք ու կփորձենք ամեն ինչ անենք, որ օլիմպիական խաղերին շատ լավ մասնակցենք։ Բուդապեշտի մրցաշարում ամենաբարձր մրցակիցները բաժին էին հասել Վազգեն Թևանյանին։ Ոսկե մեդալ եւ օլիմպիական ուղեգիր նվաճելու համար նա ստիպված եղավ հաղթել աշխարհի, Եվրոպայի եւ օլիմպիական չեմպիոնների, բայց ամենասկզբունքային գոտեմարտը ադրբեջանցի ինբիշի հետ էր։ Զգացողությունները շատ բարձր էին, որովհետեւ հայացքն էր ուրախացել։ Գոտեմարտից մի օր առաջ մի քիչ ավելի լարված վիճակ էր, իսկ մյուս օրը արդեն կարողացա իմ միջից հանել այդ լարվածությունը, տրամադրվել որպես ուղակի մրցակցի, այլ ոչ թե ինչ-որ ադրբեջանցու կամ թշնամի կամ ինչ-որ բան։ Ազատ ոչայիններն առայժմ ունեն 2 օլիմպիական ուղեգիր։ Մեր մարզիկներն ուղեգիր նվաճելու մեկ հնարավորություն էլ կունենան մայիսին Բուլղարիայում կանալիք վարկանիշային մրցաշարում։ Այդ ստուգատեսում հանդես կգա նաև գերծանրքաշային Լևան Բերյանիձեն, բայց մինչև այդ մեր ամբիշները ուժերը կչափեն նաև Եվրոպայի առաջնությունում։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։ Այժմ ցանոթացեք նաև Վիոլիա Ջուր ընկերության հայտարարությանը։ Վիոլիա Ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին եւ սպառողներին, որ վթարային աշխատանքներով պայմանավորված մարտի 24-ին ժամը 10-ից մինչեւ մարտի 25-ը 10-ը կդադարեցվի Արագածոտնի մարզի աշտարակաղաքի Սասունիկ Եվոշական գյուղերի, ինչպես նաեւ հարակի ցանրային բաժանորդների ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության եւ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Այսքանը այսօրվա համար։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։